Սպասվողները հոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր դեկտեմբերի 26-ին կշարունակվեն տարբեր գերատեսչությունների ամփոփիչ ասուլիսները։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը, մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը կամփոփեն ընթացիկ տարվա աշխատանքներն ու կանդրադառնան առաջիկա անելիքներին։ Տարվա քաղաքական իրադարձությունների տարածաշրջանային զարգացումների մասին խոսելու են Հոյդա խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը, Հոյդա Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը, քաղաքագետ Սերգեյ Մինասյանը, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության ատնապետ Նարեկ Գալստյանը։ Երևանում Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ կանցկացնի քննարկում Վրաստանի նավթի և գազի կորպորացիայի բաժնե տոմսերի վաճարքից բխող ռիսկերը Հայաստանի էներգետիկ անվտանգության համար թեմայով։ Քննարկման բանախոսներն են Վրաստանի զարգացման ինստիտուտի կառավարման խորհրդի նախագահ Գիա Խուխաշվիլին, էներգետիկայի հարցերով փորձագետ Արմեն Մանվելյանը, էներգետիկ հարցերով ՄԱԿ-ի ազգային փորձագետ Արամ Մարջանյանը, Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը։ Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի փոխ տնօրեն Հակոբ Սիմոնյանը կներկայացնի Կարմիր Բլուրում և Աղցքում այս տարի անցկացված պեղումների արդյունքները և կպատմի բացառիկ հայտնագործությունների մասին։ Հայաստանի սպառողների ազգային ակադեմիայի նախագահ Մելիտա Հակոբյանը և իր գործընկերները կներկայացնեն շուկայում կատարված իրենց վերջին ուսումնասիրության արդյունքները, կներկայացնեն նաև գնային տատանումները։ Այսօր նախագահի նստավայրում հատուկ հյուրեր են, այնտեղ կազմակերպվող ամանորյա միջոցառման գլխավոր մասնակիցները երեխաներն են։ Ավանդույթի համաձայն գեղեցիկ զարդարված տոնածառը հեքիաթների մուլտֆիլմերի հերոսներն ու ձմեռ պապը կուրախացնեն փոքրիկներին։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում էլ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը ամանորին նվեր կմատուցի հանդիսատեսին ներկայացնելով քարթուն Նոնստոփ համերգային ծրագիրը։ Համերգը բարեգործական է, երեկոյի ընթացքում կհնչեն սիրված մուլտֆիլմերի մեղեդիներ, մեծ էկրանի վրա կցուցադրվեն նաև հատվածներ այդ մուլտֆիլմերից։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։